Թատրոնը մշակույթի կարևոր սյուներից է, որը իր դրվածքով ու ձևով փոխանցման ամենաազդու միջոցներից մեկն է համարվում։ Իրանահայ թատրոնը հայ ժողովրդի թատերական պատմության մեջ իր ուրույն և նկատառելի տեղը ունի։ Հանդենս թատերական այն բազմաթիվ վաստակավորների, որ անսահման նվիրումով, զոհաբերությամբ և զրկանքների գնով սիրել ու փարվել են հայ բեմին և իրենց տաղանդի շնորհիվ պահել են մեր զանգվածները ազգային, գաղափարական և մշակութային առանցքների շուրջ։ Իրանահայ թատերական նվիրյալների շարքին է պատկանում Սուրեն Մնացականյանը, որը իր գործունեության 60 տարիների ընթացքին իր շուրջ հավաքելով թատերասերների և դերասանների մի նկատառելի քանակ փայլ է տվել իրանահայ թատրոնին։ Հայ թատրոնում այնքան էլ շատ չեն 60-ամյա բեմական կյանքը նշած դերասանուհիները։ Թերանում հների շատ քչերը կան։ Սուրենը մեծ աշխատանք կատարեց թերանահայ բեմի համար։ Իսկապես միշտ զարմացել եմ պարոն Սուրենի մոտ արգո ներուժից, նրա համեստությունից և այն հարգանքից, որ ինքը տածում է նոր սերնդի հասցեին։ Դեսում էի, թե ինչպես բարյացակամորեն պարոն Մնացականյան աշխատում էր երեխաների հետ։ Շատ հանգիստ էր իր հետ խոսակցության գնալը, երկխոսության գնալը։ Դերակատարները բոլորը շատ հանգիստ էին պարոն Սուրենի հետ։ Պարոն Սուրենի, ասենք, խնդրանքով ես առաջին անգամ, այնպես ասած, լուրջ իմաստով թատրոնի մեջ մասնակցեցի։ Պարոն Սուրենի հսկա աշխատանքը իսկապես անմոռանալի է, որ 60 հոգի ոնց էր բեմի վրա ղեկավարում։ Ասաց, որ երբ որ ես մի բան եմ մտածում եմ եւ խոսք եմ տալիս, որ կանեմ, ինչ գնով էլ որ երա կանեմ։ Սուրենը երբ խոսում է որևէ նյութի մասին, ճշգրիտ թվականներ ա տալիս։ Մինչև անգամ եթե համարձակվեմ, կարող եմ ասել, որ նա ժամն էլ գուցե կարողանար ասել։ Քո բնավորության ամենա պարզ կետը, այսպիսի ձեռագիր հազվագյուտ մարդիկ են ունենում և սկզբից մինչև վերջ նույն տարերը, նույն չափով, նույն մեծությամբ է գրվում։ Մեզնից ոչ մեկը այսպիսի համբերատարություն չունի։ Սուրեն Մնացականյանի համոզմամբ հայրենազուրկ մարդու գոյությունը մի վերք է և միայն մայրենի լեզուն է բալզամը։ 60-ամյակը մի հսկայական կյանք է մարդու համար։ Շատ մարդ չի էլ հասցնում 60 տարի ապրի, բայց 60 տարի բեմի վրա ապրելն էլ մի հերոսություն է։ Ծնվել է 1932 թվականին Թաբրիզում։ Հայոց դպրոցների արգելափակման պատճառով հայերենը սովորել է Նախիջևանի շրջանի եղեռնից փրկված մոր և ապա հնգյակ խմբերի բաժանված տներում կազմված գաղտնի դասարաններում։ 1938-39 դպրոցական տարեշրջանում Թավրիզի Գասպար Մանկապարտեզի ամանորյա հանդեսին առաջին անգամ մասնակցել է թատերական ծրագրին, այնուհետև թատերական ձիրքը ի հայտ է բերել ազգային հասարակական գործիչ Հայկ Աճեմյանը, որն իր հայոց լեզվի ուսուցիչն էր։ Նա իր մասնավոր Աբովյան դպրոցում ազգային տոների առիթով կազմակերպում էր գրական գեղարվեստական հանդեսներ, որում հատուկ տեղն ու դերն ուներ Սուրենը։ Նա երգիծական ժանրով ասմունքներ կատարելիս գնահատում և խրախուսվում էր թե ներկաների և թե ատրպատականի հայոց թեմի ժամանակի առաջնորդ երջանկահիշատակ Ներսես արքեպիսկոպոս Մելիք Թանկյանի կողմից։ 1940-41 թվականներին Հայկազյան Թամարյան Ասադի վերանվանված դպրոցի աշակերտ Սուրենը արդեն իրեն դրսևորել էր որպես ասմունքով։ Նա իր միջնակարգ ուսումը ստացել է Մասուդ-Էսադ և Ֆերդոսի դպրոցներում։ 1944 թվականի ապրիլ ամսին
Երբ Թավրիզում հիմնադրվեց Սասունցի Դավիթ մարմնամարզական միությունը, Սուրենը առաջիններից էր, որ անդամակցեց միության թե մարզական և թե գրական գեղարվեստական բաժանմունքի թատերական խմբին։ Նույն թվականի աշնանը միության առաջին սեզոնային հանդեսին մասնակցում է Արշալույս Մելիք Բաղդասարյանի կազմակերպած ոդվիլին, որտեղ առաջին անգամ ստանձնում է դեր Սեյրիի դերձակի աշակերտ պիեսայով և այդպիսով ոտք է դնում թատերական աշխարհ։ 1948 թվականին 16 տարեկանում առաջին անգամը լինելով բեմադրում է Աբելյանի «Նախտի ֆանտանը» Ղարաբաղի բարբարով։ Մինչև 1950 թվականը նա բեմադրել է 12 ոդվիլներ տարբեր առիթներով, որոնք մեծ ընդունելության արժանացան Թավրիզի հայ հասարակության ու նաև Թավրիզի քաղաքապետի կողմից։ 1951 թվականին ընտանիքով փոխադրվում է Թեհրան։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հրավերով ուսուցչական ասպարեզը մտնում գործողվելով Թեհրանի մոտակա գտնվող Ալ-Բուլակ գյուղում։ Նա իր 2 տարի գյուղի Նուբար դպրոցի ուսուցչական պարտականություններին կից կազմում է նաև թատերական խումբ դպրոցի աշակերտ աշակերտուհիներից և կազմակերպում է ներկայացումներ։ Ալ-Բուլակ գյուղի Նուբար դպրոցը փակվելուց հետո Սուրենը վերադառնում է Թեհրան և շարունակում է մնալ հայ բարեգործական ընդհանուր միության երիտասարդական բաժանմունքի անդամ, որտեղ մի խումբ ընկերների հետ կազմում են թատերախումբ և բեմադրում են Չեխովի առաջարկությունը, իսկ հետագայում Հակոբոս աղան և Արչը։ Ադամյանի անվան թատերախումբը Արմենակ Ահարոնյանի ղեկավարությամբ Սուրենին հրավիրեց համագործակցության, որը ներկայացավ Որդեսպան դրամայի բեմադրության Ռուդոլֆի դերում։ Ներկայացումը տեղի ունեցավ Թեհրանի Փարս թատերասրահում։ Այդ ներկայացմանը ներ, որ նա ծանոթացավ իր բեմական ապագա գործընկերոջ Հանգուցյալ Էդի Կասլանյանին։ Ամուսնացել է 1960 թվականին Օրիոր Սիլվա Դավթյանի հետ և բախտավորվել 3 զավակներով։ 1960-ական թվականներից անդամակցել է Թեհրանի հայ մշակութային Արարատ կազմակերպությանը և մասնակցել թատերական աշխատանքներին։ Ներկայացել է Նապոլ Սարվարյանի բեմադրած 1966 թվականին Մոնսերա դրամայում, 1967 թվականին Դարձ դրամայում և 1968 թվին Սարվարյանի 3-րդ և վերջին բեմադրությանը Քննիչ դրամայում։ ին թվականին Մանվել Մարությանի գործունեության 50-ամյա հովելյանի առիթով բեմադրվեց Հակոբ Պարոնյանի «Բաղդասար աղբար» կատակերգությունը, որտեղ որպես հուշարար խմբի հետ աշխատեց նաև Սուրեն Մնացականյանը։ Նույն թվականի հուլիսին այդ պիեսան որոշ դերակատարների փոփոխություններով ներկայացվեց նաև Նոր Ջուղայով, որտեղ փոփոխությունների հետևանքով Սուրեն Մնացականյանը խաղաց Մելքոնի դերը։ Նույն թվականին Վահան Աղամալյանի թատերական գործունեության մեծարանքի երեկոյին բեմադրվեց Շիրվանզադեի «Ավերակների վրա» պիեսայի վերջին արարը։ Սամվելի դերով հանդես եկավ Սուրեն Մնացականյանը այդ բեմադրության։ 1970-ական թվականների սկզբին Արարատ կազմակերպության օրվա կենտրոնական վարչության առաջարկով Սուրեն Մնացականյանը կազմում է երիտասարդական թատերախումբ, որին անդամակցում էին շուրջ 20 երիտասարդներ և մեծ մասամբ սկաուտներ։ Բեմադրեց այդ նորակազմ երիտասարդ թատերախմբի միջոցով Շիրվանզադեի «Շարլատանը» 1972 և Մորգանի «Խնամի կոմեդիաները» 1973 թվականներին։ Այստեղ այժմ որ գտնվում ենք
Արարատ կազմակերպության թատերասրահը ՎՄ-ն է, որ նախկիններում երկար աշխատանքներ են ունեցել։ Արարատից ինձ հեռախոսեցին, հրավիրեցին Արարատ մի հյուրություն, գնացի եւ իմացա, որ Սուրենը բեմադրում է Մորգանի խնամին, Շիրվանզադեի Մորգանի խնամին, եւ ինձ հրավիրել էին բեմահարթարման համար։ Արամայի Սաղամալյանի համար Միա Թովելյան կազմակերպեց, որտեղ ունեցանք Մուշեղի Իշխանի «Մեռիլը որքան դժվար է» պիեսան, աշխատանքը վարում էր հենց ինքը Աղամալյանը, եւ ունեինք ընկերներ, որ մասնակցում էին։ Նախ ամենից կարևոր, որ այդ ներկայացման բարեհաճ մասնակցությունը բերեց Մանվել Մարությանը, հետո ունեինք ընկերներ, Սուրեն Մնացականյանը, որ մանկությունից իր հետ մենք ընկեր ենք եղել եւ միասին միշտ մտածել ենք բեմի եւ բեմական խնդիրների մասին։ Որևէ մեկը Սուրենին ասել էր, որ ես Արամայիսի հետ խաղում եմ, բեմադրություններին մասնակցում եմ։ Այդտեղ ինձ առաջարկվեց Մորգանի խնամու դերը։ Առաջի անգամը լինելով ես Սուրեն Մնացականյանի հետ սկսեցի փորձել, համագործակցել։ Խաղացինք Աբղարձյանի «Սյուրպրիզները», որ նորից Մնացականյանը մեզ հետ էր, միասին էինք, ուներ շատ կարևոր դեր և շատ հաջողությամբ կատարեց իր հանձնարար դերը։ Սուրենի անգիր անելը շատ լավ էր, շատ արագ, երրորդ, չորրորդ փորձից հետո ամեն ինչը անգիր արած գալիս էր։ Ես բախտ եմ ունեցել, թեև ես Արարատում սկաուտական միության անդամ եղել եւ ոչ թե արվեստից, բայց ամեն դեպքում բախտ եմ ունեցել համագործակցել պարոն Մնացականյանի հետ մի երկու թատերական բեմադրությունների ընթացքում, Պեպոն եւ Արսնացի Հյուսիսիցը, եւ այսպիսով բեմի վրա ես թե առնչակ շփվել եմ պարոն Սուրենի հետ, իսկ այդ թատերական աշխարհում եւ այդ օրերին, որ ամբողջ այս թատերախումբը գնում գալիս եւ փորձեր էր կատարում, որպես երիտասարդ մեկ միութենական շփվելով փորձառու եւ բանիմաց պարոն Մնասականյանի հետ, բավականին փորձառություններ եմ կուտակել միութենական կյանքում։ Ես էլ նշանի մատանի։ Էդ որտեղ ճարեցի։ Հա, հա, այդ ճումա։ Վաստակավոր դերասանները, նրանք, որոնք Արարատին կազմակերպության հարազատորեն միշտ մոտեցում ունենալով գալիս, օգնում, աջակցում են, նրանց ներկայությունները շատ կարևոր են, ինչպեսին է օրինակ մեր սիրելի Սուրիկ Մնացականյանը այս աշխատանքի մեջ։ Հայաստանի խաղաղությունը ոչ մի տեղ չկա։ Մեր կողմերում է, ինչպես է, ես ծնվել եմ Երևանում։ Իմ հայրս Վահե Պետրոսյանը այն օրերին Հուատորչյան նախարարի առաջին մուխնականն է։ Լավ, լսում եք, այդպես։ Սուրենի հետ այդպես խաղեր շատ ենք ունեցել, փոքրիկ կտորներ մշակույթի բանի տոների արխիվ։ Հայ մշակութային Արարատ կազմակերպության Արամայի Սաղամալյան թատերախումբը բեմադրեց արտասահմանյան փեսացում Արամաշոտ Պապայանի, որի բեմադրիչն էր նույնպես պարոն Սուրեն Մնացականյանը։ Ամա այողու դա անելու բան է, ես ու կինս ողջ եւ առողջ, դուք են Շվեյցարին դարձրել եք հետ հավաքարարու հումը, այն Բեյրութից եկած դալլակինը լարեր եք քամու։ Մի հատը խմենք։ Խմենք։ Ուրեմն դուք ինձ խաբեցիք։ Այո, որ ճիշտ ասեի, ո՞ չէիր թողնի։ Եվ ի՞նչ ասաց ասաց։ Էդ ի՞նչ ասես, որ չասես։ Ֆանդեր կարագոր փարաբը։ Շատ եմ թողել գրին։ Այսպես Շվեյցարիան հավաքարարու թեկիր մնին ամբողջ քաթը դուրս արա։ Որ է դղաս։ Որտե՞ղ։ Ես այստեղ եմ, հայրիկ։ Հա, ո՞տեղ։ Հայրիկ։ Հա, հա։ Ես հայրիկ։ Այո, նայեմ հայրին։ Ապա սրան ովքեր են։ Սրան ֆնդխ են, կարագոր։ 1994 թվին Արարատ կազմակերպության 50-ամյա հիմնադրման 50-ամյակի առիթով պարոն Սուրեն Մնացականյանը ներկայացնում էր ժողովրդի թշնամին։ Ծանր աշխատանք էր այդ պիեսը տեղը գցելու, սահուն բեմադրելը, որ բարեբախտաբար իմ կարծիքով հաջող անցավ։ Եվ հետո բարեկամությունը հանս գնահատել գիտես, երբ ամբողջ կյանքում ապրել ես անոթի, ինչպես ես ու դու։ Անոթի։ Այո, անոթի։
Ազատ ընկերության մեջ մամուլ է ուժ է փառում։ Այո, եւ ժողովրդի ձայնը, եւ հասարակական կարծիքը, եւ տանտերերի միությունը այդպես չէ պարոնտամսը։ Ինչպես տանտերերի միությունը, նույնպես եւ շապարորականների միության կողմից կարող եք հանգիստ լինել փառումից։ 2008 թվականին հայամշակութային Արարատ կազմակերպության արվեստից միության հրավերով ուրեմն մեզ մոտ էր գտնվում Հայաստանի հանրահայտ բեմադրիչ Աշոտ Ադամյանը, որով պետք է կատարվեր մի բեմադրություն իր ղեկավարությամբ, կոչվում էր «Ուզենք չուզենք հայենք» Վիլյամ Սարոյանի ստեղծագործություններից։ Ով այդքան հատրոնի հետ ունեցել առնչություն, երևի մեր մեջ ամենաշատը պարոն Սուրենը ունեցել էր հաղորդակցությունը թատրոնի հետ, այսինքն մարդը իր ամբողջ կյանքով և ամբողջ էությամբ թատրոնը, ինքը արդեն տեղով թատրոնը։ Ինձ առիթ տրվեց մասնակցելու այդ ներկայացմանը, իմ կողքին էր նաև պարոն Սուրեն Մնացականյանը։ Պարոն Սուրեն Մնացականյանը իր երեք թոռների հետ այս բեմադրության մեջ հանդես եկավ և ես որպես կողքից նայող շատ հետաքրքրված էի իրենց կապը տեսնեի և աշխատում էի նմանվել իր թոռներին, այսինքն իր վերաբերմունքով ավելի։1970-ական թվականներին նա կազմել է պատանեկան թատերախմբեր Քուշեշ Դավթյան տարրական և ուղեցույց դպրոցների աշակերտներից և ներկայացրել է տարբեր առիթներով ներկայացումներ։ Ուրեմն միության թատերախմբը կյանքի կոչվեց 1980 թվականին։ Մենք հավաքվել էինք մի քանի աղջիկ տղաներ, պարոն Սուրենն եկավ, միասին փորձերը սկսեցինք, անգամ սենյակ չունեինք փորձ անելու։ Թատերախմբի տարեդարձը մկրտվեց մեծ արվեստագետ Մկրտիչ Թաշչյանի անվան։ Միշտ ասում էր, մի անկյուն տվեք ինձ, ես իմ փորձս կանեմ։ Մեզ սովորեցնում էր պարոն Սուրենը հայերեն խոսել, մեր առողջության վրա էր աշխատում։ Իսկապես եղան շատ արժեքավոր բեմադրություններ, որին կարելի է մեկ առ մեկ անդրադառնալ։ Առաջին մեծ գործը ես պատվի համար եմ հիշում, որ 20 գիշեր, 25 գիշեր բեմադրություն տեղի ունենա և ժողովուրդը այնպես շարք կազմի տոմս գնելու համար, որ շարքը փողոցը անցնի, պտտվի մինչև հաջորդ փողոցը օրեր շարունակ, և հետո Սահակյան դպրոցի կողքից սրահում բեմ կար, այդտեղ էլ հրավիրել են, այդտեղ էլ բեմադրություն ենք ունեցել, Ջուղայից ենք հրավեր ստացել, հետո Հայկաշենից ենք հրավեր ստացել, երևի մեկ ամիս անընդհատ պատվի համարը բեմի վրա է եղել, և այդքան ընթառաչում չեմ տեսել։ Լսում ես, Սավատել, ասում է Խոթարյանիս չես պատնում։ Ոչ այդիս, դու բարի ես, հնոր ես, դու այդ դու չեմ տա։ Վեզ այդիս, ես ճոխում եմ կարան։
Եվ մենք այն երանդը, այն սերը, որ նկատեցինք պարոն Սուրենի մեջ, իսկապես դրանով մենք ներշնչեցինք։ Եվ ես այստեղ իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սուրենին, որ նա մեզ վստահեց։ Է, ինչ է եղել, Հաջի աղա։ Ինչ պիտի լի, փուրքը զորիր է, հազրվեցեք։ Օ, ֆամման Հաջի աղա, փուրք արել անցերես, քաղաքլի 20 դարք է։ Գալքած շատ զոր միտա, հազրվե։ Փուրք չկա, հայ փախում է։ Հենց արա որ կարողացանք մի 80-100 հոգանոց խումբ պատրաստենք։ Եվ դա եղավ Սամբել։ Այն Սուրը, որ սպանեց ուրացող մորը, կսպանի նա և դավաճան հորը, առաջան! Երբ այն ժամանակ միությունը նպատակադրեց Սամվելը բեմադրելու, եղան այնպիսի արտահայտություններ, որ դա սիրողական մակարդակի աշխատանք չի կարող լինել։ Եվ այնպիսի մտավախություն կար, որ իսկապես աշխատանքը երևի չկարողանանք հաջողեցնել։ Շատ դժվարություններով հավաքեցինք կազմը, որը եթե չսխալվեմ 70 հոգի բեմի վրա դերակատար էր ուզում։ Հայտարություն տվեց պարոն Սուրենը և հավաքվեցին։ Բոլորն էլ երիտասարդ էր, կարող եմ ասեմ մոտավորապես 80% նորեկներ։ Ունեինք սուսերամարտի տեսարաններ են կռվի դաշտում։ Այդտեղ հրավիրվում է այդ մարզաձևի լավատեղիակ մի անձի, դա մեզ հետ բավականաչափ վարժություններ կատարեց, որպեսզի տեսարանը արդարացվի։ Մենք ունեցել ենք շատ բարդ ներկայացումներ, որոնք իսկապես արհեստավարժ խմբի գործեր են եղել։ Օրինակ Խաթաբալան, Գաբրիել Սունդուկյանի Խաթաբալան, որ նա էլ բավականին բարդ աշխատանք էր, մեր ղեկավարի տքնաջան աշխատանքի բերումով էր, ուղություններով էր, որ մենք կարողանում էինք հաջողեցնել այդ ներկայացումները բեմ հանել։ Իսպանի խիղճ աղջկանս, արի կշտին նստինս, որտեղ են բաղ, աստուծ ամփոշվնելի ես։ Ինձ համար զարմանալին է նա, որ այս տարիքին պարոն Սուրենը նորից կարողանում է 18-19 տարեկան երիտասարդների հետ աշխատի և բեմ հանի։ Ասել եմ գա, որ ինչ անում, դիսպետ չր նշանակել, աշխատել, դե գրաշտրեք, ազդիմ ոս դուրք եմ կանչել, ես չանար կանազի, հեշ աշխատանք եմ ազում։ Տեղափոխվում է, ոչ, վերանորոգում է, այ ոչ, ոչ, մի քիչ թափված է, ահա մի քիչ, դա լավ բեր է գրքույկը։ Ոչ մի քեսա չի կարող իմ խղճացնել, ոչ մի քեսա։ Շատ է, շատ է, սիրեմ երաներս, այ այ պեղ, ամպայցիս մինչել է, այո, Ունիս մի լավ է հասցրել մսակողթյուն, այո, որ իմանավում է նորձ, այո, իհարկ է, այո։ Տանը, նա բանաստեղծը գիտիք, հրաշալի բանաստեղծ։ Սի չէ, ասի որ իմանում սատվածությալներում մեջ, չավատացի։ Մեր իշխաններ, ձեզ հրավիրել ենք մեր երկրին ու եկեղեցուն մտահոգող խնդիրների շուրջ խորհրդացել։ 2005 թվականին Հայոց տարերի գյուտի 1600-ամյակի առիթով ձեռնարկեց մի ծանր աշխատանք՝ Գևորգ Դարֆիի «Մաշտոց տեսաժապավենի» պատրաստումը։
Հայ դրերի գյուտի կարևորությունը Սփյուռք հայմանուկներին պարզելու համար Թեհրանի Սիփան մշակութային միության անդամները նկարահանել են Մաշտոց ֆիլմը։ Եվ որ կդարձվի պիեսը, նախ մտադիր էին բեմադրել թատրոնի համար, ապա որոշեցին, որ ավելի նպատակահարմար է, որ երեխաները այն ունենան ֆիլմի տեսքով։ Մաշտոցի դերում հանդես եկավ բազմաշնոր եւ վաստակավոր դերասան Արա Ասլանյանը, որը 2009 թվականի դեկտեմբեր 5-ին երիտասարդ տարիքում հրաժեշտ տվեց կյանքին։ Երևացիրով լույս մանուկ, ուրես չկաս, մի լքիր ինձ ահեղ ժամին, երևացիր, եկ օգնության։ Կարմանուկ, վերց է գիտեմ։ Ոչ, սկիզբն է մի նոր կյանքի։1979 թվականին Թեհրանում հիմնադրվում է Հայ ժողովրդական թատրոնը, որին մասնակցում է նաև Սուրեն Մնացականյան։ Ժողովրդական թատրոնի առաջին բեմադրությունն էր Հովհաննես Թումանյանի «Գիքորը», որի բեմադրիչն էր Իրանի կինոյի վաստակավոր դերասան Արմանը։ Այդ ներկայացմանը Սուրենը հանդես եկավ Բազազ Արտեմի դերով։ 1983 թվականին ձեռնարկեց Նարդոսի «Սպանված աղավնի» պիեսայի բեմադրությունը։ Եվ 1986-87 թվականներին բեմադրեց «Ուշ լինի, նուշ լինի» օպերետը, որը համարվեց ժամանակի ռեկորդակիր բեմադրությունը, բեմադրվելով 52 անգամ։ Այս ունացիրած չարման միջունում Գեղարդ Թադևախումբը 1996 թվականից հրավիրեց պարոն Սուրեն Մնացականյանին Գեղարդ Թադևախումբը ղեկավարելու և աշխատանքները շարունակելու համար։ Պարոն Սուրենը ուրեմն միություն մուտ գործելով սկսեց իր աշխատանքը, իր շուրջ հավաքեց մի խումբ տերակատարներ, երիտասարդներ, երիտասարդուհիներ, և այդ ուղղությամբ սկսեց իր աշխատանքը աշխարհը այո շուրը եկել բեմադրությունով, որ բավականին մեծ ընդառաջում ունեցավ հանդիսատեսի մոտ։ Հրավիրվեցին որոշ տերակատարներ և թվով շատ նորեկներ, սկսնակներ։ Շատ հաճելի մտնոլորտ էր մեր թփորձերը և թե 24 կամ 25 գիշեր բեմադրությունը, որ ունեցել ենք, շատ հաճելի էր մեզ համար, որովհետև միշտ երիտասարդները մեզ հետ էին, նրանց թարմ շունչը, թարմ հոգին և անբիծ հոգին բավականին քաջալերանգ և աշխուժություն էր ներշնչում մեզ։ Դրանից հետո նաև ինքը բեմադրեց «Պահանջում է ստախոս», «Կարապի երգը» և վերջին իր աշխատանքը եղավ ուրեմն շուրջ 10 շոպե տևողությամբ «Վարդանանց» պատերազմին նվիրված մի տեսաերիս ֆիլմ, որը նաև իր հերթին բավականին լայն ընդառաջում ունեցավ ժողովրդի մոտ։ Գեղարդ Թատերախմբում իմ երկրորդ աշխատանքն էր պարոն Սուրենի հետ «Կարապի երգը», որտեղ նաև բախտ ունեց աշխատել պարոն Սուրենի դուստը Շաքե Մնացականյանի հետ։ Եվ ինքը երաժիշտ լինելով և երգիչ լինելով ոչտված է դերասանական տվյալների։ Thank you.
1980 թվին նա ասմունքով մասնակցել է Վաչե Հոսեփյան դպրոցի նախաձեռնությամբ և Արմեն Փիրամզադյանի ղեկավարությամբ ազգային ոգով պատրաստված ծրագրին, որը հերարձակվեց Իրանի հեռուստատեսությունից Ղազարոս Աղայան անունով։ Վերադառնում եմ դեր տարրական դպրոցի աշակերտությանս ժամանակվան, երբ տելևիզիոն գնացինք, այսպես ասած, և հանդիպեցի ես պարոն Սուրեն Մնացականյանին տարազով հայկական, որ պատմիչի դերում խոսում էր ու մենք որոշ ժամանակ հենց մեր դերերից հետ էինք մնում ու պարտավորված էին լինում մեզ հուշել հուշարարներ, որտեվ այդպես կլանվել էինք պարոն Մնացականյանի պատմիչի դերում իրականացված այդ դերի ամբողջ իր գեղեցկությամբ, հրապուրիշ տեսքով և ոճով ու նայում էինք պարոն Սուրենին։ Լինելով վաստակավոր դերասան և բեմադրիչ, անգամներ գնահատականների և պարգևների արժանացել։ Սուրեն Մնացականյան։ Հուշարելեր տրվում են ինքնական ընկեր Սուրեն Մնացականյանին, հար միշապութային Սիպան Հիշունում, իր կատարած կարգերի անգոնց ասատանքում։ Երկու 2001 թվականին Երևանի Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանում մեծարանքի միջոցառում տեղի ունեցավ հանդիպում Թերանահայ դերասան և բեմադրիչ Սուրեն Մնացականյանի հետ անվամբ։ Ծրագրում բացման խոսք ասաց թանգարանի տնօրեն Գուրգեն Գասպարյանը, իսկ թատերական բաժնի վարիչ թատերագետ Բախտիար Հովակիմյանը ներկայացրեց Սուրեն Մնացականյանի թատերական գործունեությունը։ Մեր հիշողության մեջ դերթարմ է 2001 թվին քեզ հետ ունեցած հանդիպումը մեր թանգարանում, որ կազմակերպել էր մեր բաժինը կինոյի հետ, որտեղ ինչքան որ թատրոնի դերասան եք, ռեժիսոր եք, մի քիչ կինոյի հետ գործ եք ունեցել, ուստի մեր այդ երկու բաժինները միացյալ կազմակերպեցին քո հանդիպումը Շաքեի հետ մեր թանգարանում, խլսեցին քո խոսքը, Շաքեի խոսքը, երգը, Սայատնովա և ուրիշ հեղինակներ։ Ձեր ընտանիքը թատերական ընտանիքի աղջիկդ Շաքեն, հարսդ մյուս Շաքեն, թորնիկդ, որ արդեն հաջողվել է նկարել Մաշտոց ֆիլմում, այդ բոլորը գալիս են վկայելու, որ ձեր ընտանիքը, ինչպես շատ թատերական գործիչների ընտանիքներ, ամբողջովին նվիրված են եղել թատերական արվեստի։ 2008 թվի 1+1 մշակույթի 3-րդ փառատոնին, որպես Իրանահայ թատրոնի ներկայացուցիչ, առաջինն էինք մասնակցեցինք Հայ ազատ թատերախումբ անվան տակ։ Ներկայացվել էր Լևոն Շանթի «Եսի մարդից» հատվածներ, որը բեմադրվեց Արմավիրում։ Նա 1+1 մշակույթ փառատոնի կենտրոնական հանձնախմբից ստացավ դիպլոմ, իսկ Արմավիրի մարզպետարանն իրեն շնորհեց պատվոգիր որպես արհեստավարժ թատերախմբի ղեկավար։ Միգուցե ամեն մարդ չլինի, որ այդ փորձարարության տեր դառնա, այդքան ճանաչված թե հայկական, թե պարսկական շրջանակներում, ֆիլմ արվեստի, թատրոնի և ընդհանրապես մշակութային ասպարեզներում այդքան ճանաչված լինի ու պարոն Մնացականյանի համեստությունը դրսևորի։ Ամեն դեպքում, երբ որ կարիքն ա եղել 24 ապրիլի ձեռնարկներին կամ ընդհանրապես որևէ բեմական մեկ ծրագրի մշակութային առումով դիմել ենք, ինքը ամենայն ուրախությամբ եկել, մասնակցել ա և ժամ ա տրամադրել։ Կարող եք ներկայացնել որևէ ապացույց այդ անհավատալի ոճրագործության մասին։ Այո, պարոն դատավոր, պետք է ձեզ հայտնեմ, որ այդ կանանցից մեկը իմ քույրն էր։ Շնորհակալություն, Գիգի։ Գորքին փոքր հասակում Վանի ապստամբության ժամանակ այնտեղ է եղել։ Հիանալի է։ Ցեղասպանությունից է փրկվել։ Ոչ կյանքում ես խոստացել եմ նկարել մի ֆիլմ, որը կպատմի, թե որքան են ատառապել։ Իսկ հիմա նկարում ենք այդ ֆիլմը։
Ես մի բան չեմ հասկանում. Գորկին գա՞ծ էր ֆիլմում։ Դեռ ոչ։ Սուրեն Մնացականյանը վաստակ է շահել նաև Իրանի կինոյի աշխարհում։ Նա առաջին անգամ 1988 թվին մասնակցել է հանրահրչակ ռեժիսոր Նեմաթե Հաղեղիի «Փիղը խավարի մեջ» ֆիլմում։ Այնուհետև 23 տարիների ընթացքում ներկայացել է 19 ֆիլմերում։ Նա ֆիլմերի ձայնի կրկնօրինակման մարզում դերեր է ստանձնել «Արձան» և «Գիշերային բուժքույր» ֆիլմերում։ Փորձելու բծախնդիր է, լավիս պակասը չի ընդունում։ Խրախուսել է, որ երիտասարդ սերունդը ձգտի եւ աշխատի տարեց սերնդի ճամփեն շարունակելով ստանձնի նրա օրվա պատասխանատվությունները եւ սա իրապես մեկ պատասխանատու անձնավորության դիպար է ներկայացնում։ Եթե չունենար այդ բնավորության կետը, ինձ թվում է, որ երևի 60 տարի չէր կարող աշխատել։ Դեռ Սուրենը ուժ կա իր մեջ, որ շարունակի մեր թատրոնը։ Պետք է, որ մենք ուրախ լինենք նման անձնավորություններ, որ հայ բեմը, հայ արվեստը միշտ կենթանի են պահում։ Մկրտիչ Տաշյան թատրախմբի անցյալի բոլոր անդամների կողմից շնորհավորեմ պարոն Սուրենի 60-ամյա հոբելյան։ Սիրելի եղբայր Սուրեն, այսօր քո բեմական 60-ամյա գործունեությունը գնահատող հանդիսատեսների, մտավորականների, հարազատների հետ միացնում եմ իմ սրտի ձայնը նշելու քո 60-ամյա բեմական գործունեության բեղմնավոր տարիները։ Նա 60 տարի թատերական ասպարեզին նվիրվելուց հետո չի կարող անտարբեր մնալ և միայն դիտողի դերում կանգնել Իրանահայ թատրոնի անկման ցավալի երևույթի առջև։ Ես իմ հնարավորությունս պիտի իգործ դնեմ եւ այնքան ժամանակ, որ կյանքն ինձ թույլ է տալիս, աշխատեմ Իրանահայ թատրոնի զարգացման համար։ 60 տարիների ընթացքում շատ մեծ գործ չեմ կատարել։ Բեմադրել եմ 50 անուն պիեսա եւ խաղացել եմ 40 դերեր, բայց պիտի ոչինչ չզլանամ Իրանահայ թատրոնի բարգավաճման համար։ Հիմա գալիս են, գնում են, բայց Սուրենն ամնում եւ հայ բեմը։ Տեսնենք Սուրենը հաջորդ աշխատանքը ինչ կանեն։ Ողջունք ես Սուրեն։